Հայաստան շրջանի ղեկավարն եք։ Ժողովուրդ, ընտրական պրոցեսը մի խաթարեք։ Տեսեք ոնց է։ Ինչու՞ չէ։ Դե մուտքը տեսեք։ Ես հանրապետության նախագահն եմ, մուտքը փակել է։ Վստահված եք, բայց հիմա կարևոր աշխատանք է իրականացնում, փորձենք հասկանալ։ Հիմա ասածը չեմ տալ, մի ցանկանում։ Ինչու՞։ 2 րոպե չեք կարող Եք, այսինքն կարևոր է այս ընտրությունները ձեզ համար, որ դուք եկել եք նաև Մենակ չի, քվեարկությունը կարևոր է։ Իհարկե կարևոր։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ, խնդրում եմ ընտրական պրոցեսը։ Ընտրողները պետք է մտնեն ընտրատեղամաս, ձեր աշխատանքը խնդրեմ, հարցազրույց դրսում։ Դե Մի հատ, որ ես դուք մոտենաք, հանձնաժողովի ձեզ մի հատ նախագահն եմ, հարց ինձ տան։ այս կապված է ընտրական պրոցեսը Բայց ինչի՞ չեք պատասխան, բոլորը Մեր զավանում աղմկալից կրակոցներ հնչեցին ու ըստ էության բոլորն ասում են, եկել եք վստահված անձի դեր եք կատարում, չէ, փորձ վստահված անձի, այսինքն ըստ էության դուք կարող եք հանցագործությունը կանխել, բայց չեք արել։ Լավ, դուք շոու եք հիմա կազմակերպում, ես էլ չեմ պատասխանում։ Ես չեմ կազմակերպում։ Չեմ պատասխանում ձեր հարցերին։ Խանգարում եք, որտեղ խանգարում եք։ Լավ, խանգարում եք, այս շոուի իմաստը չկա։ Զակաս տվողին ասեք, չասա շոու։ Մենք զակաս չենք Լավ, կատարում, անցանք, խնդրում եմ մի լավ։ վիրավորեք լրատվամիջոցներին, Լավ, հիմա ասեք, չեմ պատասխանում։